Ապրիլի 30-ին ավարտվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ռուսաստանի նախագահությունը, այդ առիթով երկրի ԱԳՆ-ն հանդես է եկել հայտարարությամբ։ Չնայած անվտանգության խորհրդում արևմտյան պատվիրակությունների ջանքերով սրված իրավիճակին, Ռուսաստանին հաջողվել է ապահովել այս կարևորագույն կառույցի արդյունավետ գործունեությունը, նշել են գերատեսչությունում։ Հաղորդագրության համաձայն նախագահության ընթացքում ռուսական կողմը վերահաստատել է անվտանգության խորհրդի որպես միջազգային անվտանգությանը սպառնացող վտանգների կանխարգելման ուղղությամբ գործադրվող ջանքերը համակարգող մեխանիզմի դերը։ Վոլոդիմիր Զելենսկին Ֆինլանդիայի, Շվեդիայի, Դանիայի և Նորվեգիայի լրագրողներին տված մեծ հարցազրույցում վստահություն է հայտնել, որ ուկրաինական հակահարցակումը հաջողությամբ կպսակվի և վերջապես կհաջողվի ազատագրել երկրի օկուպացված տարածքները, այդ թվում Ղրիմը։ Պատրաստ չեմ ասել, երբ և ինչպես դա տեղի կունենա։ Այո, ուկրաինական ուժերից շատ բան է կախված, բայց կարևոր են նաև ռազմական մատակարարումները։ Մենք ցանկանում ենք հնարավորինս շատ կյանքեր փրկել, ուստի զենքը որոշիչ նշանակություն ունի։ Ոչ բավարար մատակարարումների դեպքում պատերազմը կարող է ձգվել տասնամյակներ։ Միևնույն ժամանակ Զելենսկին նշել է, հակահարցակումը սկսելու համար Կիևը չի պատրաստվում սպասել, մինչև Ուկրաինային F-16 կործանիչներ տրամադրեն։ Առանց դրանց էլ առաջ կգնանք, հավելել է նախագահը։ Ուկրաինան և անօթաչու թռչող սարքեր արտադրող թուրքական Բայքար ընկերությունը գործակցության ընդլայնման 3 նոր պայմանագիր են ստորագրել, հայտնել է Ուկրաինայի ռազմավարական արդյունաբերության նախարար Ալեքսանդր Կամիշինը։ Այս պայմանագրերը մեզ կապահովեն նոր սերնդի զենքով և կուժեղացնեն Ուկրաինայի ռազմարդյունաբերական կարողությունները, նշել է նախարարը։ Հիշեցնենք, որ Ուկրաինայի տարածքում նախատեսվում է կառուցել Բայքարի արտադրանքի պահպանման, վերանորոգման և արդիականացման կենտրոն։ Նման համաձայնություն Կիևի և թուրքական ընկերության միջև ձեռք է բերվել 2021 թվականի սեպտեմբերին։ Ֆրանսիայի նախագահը հեռախոսազրույց է ունեցել Վոլոդիմիր Զելենսկիի հետ։ Էմանուել Մակրոնը վերահաստատել է Փարիզի հանձնառությունը Կիևին աջակցությունը շարունակելու հարցում, որպեսզի Ուկրաինան պաշտպանի իր ինքնիշխանությունը։ Ելիսեյան պալատի հաղորդագրության համաձայն Մակրոնը հայտնել է նաև, որ Եվրոպան պատրաստ է երկարաժամկետ ռազմական աջակցություն տրամադրել Ուկրաինային։ Հեռախոսազրույցից հետո Զելենսկին տեղեկացրել է, որ Ֆրանսիան լրացուցիչ օգնություն կտրամադրի, որը կամրապնդի Ուկրաինայի ներուժը մարտի դաշտում։ Նրա խոսքով Փարիզը պատրաստվում է զրահատեխնիկայի խմբականը կուղարկել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կարծիք է հայտնել, որ միջուկային տերություն դառնալու հարցում Իրանին հնարավոր է խանգարել միայն ռազմական սպառնալիքի ճանապարհով։ Նա նշել է, որ դա Իսրայելի, Միացյալ Նահանգների և Հարևան Արաբական երկրների ընդհանուր պարտքն է։ Մեր տնտեսական և քաղաքական սահմանափակումները խանգարեցին Իրանի նախնական ծրագրերին։ Նրանք կարծում էին, որ կլինեն այնտեղ, որտեղ հիմա են, մոտ 10 տարի առաջ։ Մենք դանդաղեցրինք Թեհրանի ծրագրերի կյանքի կոչումը, ասել է Նեթանյահուն։ Իրանը բազմիցս հայտարարել է, որ երկրի միջուկային ծրագիրն ունի խաղաղ բնույթ և միջուկային զենքի ստեղծում օրակարգում չկա։ Թեհրանին նաև անհանգստացնում է Իսրայելի հրադարաբանությունը և տարածաշրջանային երկրների, մասնավորապես Ադրբեջանի հետ այդ երկրի հարաբերությունների խորացումը։ Ուզբեկստանում ընտրողների ավելի քան 90%-ն աջակցել է սահմանադրության նոր նախագծին, հայտարարել է երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը։ Հանրակրվեի արդյունքում նախագծին կողմ է քվերկել 15 միլիոնից ավելի մարդ, մանրամասնել է Զայնիդին Նիզամ Խոջաևը։ Տեղական լրատվամիջոցները հայտնում են, որ ըստ սահմանադրական փոփոխությունների հանրապետությունում արգելվում է մահապատիժը, խորհրդարանականների թիվը կրճատվում է։ Նախագահի պաշտոնավարման ժամկետը 5-ից դառնում է 7 տարի։ Նախագիծը թույլ կտա նաև ներկայիս նախագահ Շավկատ Միրզիոևին վերընտրվել 3-րդ անգամ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։